Երեխեք ջան, ողջույն բոլորին։ Այստեղ թարմացնում էի մեր վազաները։ Խորենը մի քանի բաներ ա բերել, էս իրան սիրելի։ Ես չէի ուզել ոչ մի բան, դրա համար բերել այն, ինչ ինքն ա սիրում ու երեխեքը։ Այսպես տարատեսակ։ Էս իրիս ա, էս մեկը, էս մեկից կարելի ա, բայց փորձել։ Մի խոսքով, ես թեզիս վրա էի նստած, ահագին աշխատեցի, գրեցի պրծա։ Հն, Արտաշես, էս ինչ ես ուզում, կյանք։ Ես հիմա կտամ քեզ դրանից։ Ափսեով տամ, որ չթափվի, էլի, լավ։ Մամա։ Ա, ոնց որ եղավ։ Եղավ խորս։ Ձեզ մաղթում եմ բարի դիտում, գանձեր։ Ես տվեցի ուղղակի։ Հա, բայց հո չի վնասի ինչ որ մի ձևի հետ։ Թեզը ուզում էի պահպանել թեզը, ինչ որ բաներ այնտեղ ուզում։ Չգիտեմ ինչ։ Հեսա Խորենի մոտ դաս ա սկսում։ Պապա։ Հայր ու որդի գանձեր։ Պապա բան ասում է։ Զբաղված ա պապան, հեսա կպրծնի։ Մատիկդ ոնց ա սերս։ Նույնն ա։ Հա, բայց ցավը հո չի ուժեղացել երեկվանից։ Չէ։ Օ, սոխ կոպտել ա, քոռանամ ես, ես հուսամ չի ջարդվել։ Որ ուռածությունը նստի, կասեմ, հո չի ծռվել, մռվել, սենց դժվար ա գուշակել, որովհետև որ ուռած ա, ոնց որ մի քիչ ուրիշ տեսք ունենա, էլի։ Մին իմ սրտիդ։ Ո՞վ ա մամայի սերը։ Ես։ Տեմ քեզ։ Ուրեմն, հասել ա այսենց տուփով բոկաներ։ Տեսեք, վաննայի համար եմ պատվիրել, արդեն ասել եմ ձեզ, որպեսզի այնտեղ լոգանքի հենց հատվածում, վայրում իրենց կախեմ ու շամպուն, մամպուն, ոչ թե հատակին դնեմ, հետո էլ չգիտեմ ոնց տեղավորեմ, որովհետև չի տեղավորվում են իմ սև պոլկաների մեջ, այլ հենց լողանալու հատվածում կցնեմ այս պոլկաները, որոնք հատուկ այդ հատվածի համար են նախատեսված։ Արդեն մեջից հանել եմ, հիմա ձեզ հանած տարբերակով ցույց տամ։ Իրանք բավականին թեթև են, ոնց որ ալյումին լինեն։ Բավականին թեթև են ու ինձ ինչը դուր եկավ, որ լայնոտ ա, էլի, կարող եմ դաժե երկու շարքով տեղավորեմ։ Այսպես իրար, այ, ոնց ա, այսպես իրար կողք կամ իրար տակ դժվար, այսպես ինչ որ մի ձև կփակցնեմ, մի հատ տուր արևս, ու ինչ որ պետք ա, կդնեմ, շատ ուրախ եմ, մնում ա ինքը պահի, ըստ բանի 5 կիլո մինչև ամեն պոլկան պահում ա, տեսնենք, տեսնենք։ Այստեղ ուղղակի բան ես անում, կլեյց ես անում ու կպցնում ես առանց սվիրլինի։ Եկա, դավս։ Երեխեք ջան, Խորենի հետ փորձում ենք փակցնել այս շան հոտով պոլկան։ Մեկը որոշեցինք կպցնել այստեղ, շատ բարձր չեմ անում, որ ես հանգիստ կարողանամ, այսպես ասած, օգտվել, մյուսն էլ ավելի վերև, այս հատվածում։ Էն ում սիրուն Խորենն ա։ Էն ում սիրուն յարն է։ Սա 24 ժամ թողում ենք, հետո նոր կպցնում ենք, երեխեք, արդեն վրան։ Շատ այնքան թեթև ա, այս ալյումինի ոնց որ լիներ։ Երկրորդ էլ դրեցինք, հիմա մի հատ Խորենը հանում ա, որ լավ սոսնձին, այսպես ասած, ամրացնի, ու արդեն վաղ ժամին կկարողանամ դասավորել, ուրա, ուրա, այնքան եմ սպասում։ Մի շատ հրաշալի մարդկանց կողմից, Լուսինե, եթե նայում ես, ողջույններ և շնորհակալություն։ Այս հյութերի տարբեր տեսակները, սենց մանգոն կա ու ելակը ու ևս մի ուրիշ տեսակի հյութ էլ կա։ Այդպես Խորենի հետ հանդիպել էին, ուղարկել էին։ Ուզում եմ մի հատ փորձարկեմ, ինձ հետաքրքիր է, ինչ համ ունի։ Եկեք նայենք։ Էս սրանից առաջին անգամ եմ փորձելու, կարծեմ։ Համով ա շատ։ Սենց քաղցր ա լավ, բայց շատ համով ա։ Այս հյութից շատ եմ տեսել, ASMR նկարող բլոգերներ են, ճապոնացիներ են, որ տիտիկ բաժակի մեջ են լցնում, կու, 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 կու։ Մեջը այսպիսի բաներ ա։ Ոնց որ սերմիկներ լինի։ Շատ համով ա։ I like it. Երեխեք, ուրեմն առավոտից զբաղված էի փոշեկուլ անելով, պոլերը սրբելով, Մնացել է փոշիները մաքրեմ եւ բաղնիք զուգարանը, խոհանոցը համարյա վերջացրել եմ, լվացք եմ գցել, հեսա կփռեմ։ Մի խոսքով լիքը բան եմ հասցրել անեմ։ Ճիշտ է, այս պլանավորում էի առավոտից նստել իմ թեզի վրա, բայց հասկացա, որ տները շատ կեղտոտ են ու մի հատ պիտի այդ հարցով զբաղվեմ, որ ավելի հանգիստ խղճով նստեմ ու անեմ իմ գործերը։ Какая довольная։ Այստեղ մինչև Խորենի մոտ դաս է, ես քյուրթան եմ եփում, համարյա պատրաստ է, եւ կարտոֆիլ եմ լվացել չորացնենք, այսօր ժարիտ կսարքենք, շատ վաղուց կարտոֆիլ չեմ տապակել, այսօր տապակած տարբերակ կանենք, հա Դավ։ Դա որդին, սովածը անհամբեր սպասում է։ Հեսա, հեսա, անցնում ենք գործի։ Արտաշես ջան, մի հատ այդ տարօրինակ ձայները մի հան։ Պայուսակը տնկավ, նորմալ ձայն հանի կամ ուղղակի։ Վայ, եթե ջուրա թափես սրբի։ Թե դա արդեն չափազանցնում է։ Երեխեք ջան, ես այս կերակուրի հարցերը պրծնեմ։ Արտաշես, մի հատ հլը խելոք մնա, բառապաշարդ էլ վերահսկի։ Չեմ ասել նման բառեր չկիրառել։ Դավի մոտ նոր սովորություն է առաջացել, անդադ սենց ամ։ Խի ես տենց անում։ Այ այդ, խի ես տենց անում, արևս։ Չէ, հավեսի բան չի, կոկորդդ կցավա ախր։ Երբ։ Երբ, երբ որ անես։ Հա, պետք չի անել, կյանքս։ Բա չի քերում ա։ Հա, բա անում ես, դրա համար քերում ա, դա։ Հա? Հիմա քերում ա։ Հա, բա քերում ա։ Հա, պետք չի անել դա։ 24 ժամը անցել էր այստեղի, բան արեցինք, Խորենի ծիծաղը գալիս է, որ սաղ իմ պրոդուկտներն են, ու ստեղ մի հատիկ իրա Սպասի, համեստ անկյունում։ Հա, իրա համեստ անկյունում։ Դե ինչ անեմ, Խոր ջան, կանայք այդպես են։ Ես ունեմ մի հատ էլ օճառ ու մաչալկա մի հատ։ Ես հələ բաներ էլ ունեմ, ուղղակի սաղ վախում եմ դնեմ ծանր։ Ու после бритья այդ կրեմը ու վերջ։ Ամբողջ իմ ունեցածը։ Ինչ վատ ա, որ մարդկա էդ էլ չունեն։ Ես չեմ ուզում, որ ավել ունենամ, ուզեմ կառնեմ, ինչ ա եղել որ։ Հա, հեչ Կարիք չկա։ Մեռնեմ աղբոր է։ Խնամված ու մաքուր, այդքանը հերիք ա։ Էս ինչ էր, камень в мой огород, մնացածը ավելորդ ծախս ա։ Դե հիմա կանայք բոլորս է Բոլորս։ Հա, որ Ինչ։ Ձախ Տուպիկ է։ թարթիչի համար առանձին տյուբիկ ա, աջ թարթիչի, թարսը ցույց եմ տալիս, զգում ես, չէ՞, ցույց եմ։ Առանձին, քթի էս կոմի համար առանձին կրեմ ա, քթի էն կոմի համար առանձին։ Այս հատվածում էլ, ինչպես տեսնում եք, կանոնակարգումներ արեցի։ Որոշեցի, որ այն վերևի հատվածը կլինի ատամին վերաբերող պարագաներ, այս ներքևի հատվածում այս շամպույնս ուղղակի շատ ծանր է, ու ուրիշ շամպույն եմ հիմա օգտագործում, չտարա լոգանքի այդ հատվածը, ասեցի թող մնա այստեղ միցելյար կաս, Խորեն իմ երկու պարագաները, և այստեղ էլ թարմացրեցի իմ, այսպես ասած, վատնի դիսկ, ականջի չոփիկ, որը նույնպես աչքերիս մաքրելու համար եմ օգտագործում։ Մի խոսքով, այսպես ասած, օրգանիզացիան ինձ հիմա շատ ավելի շատ ա դուր գալիս։ Ոնց է քաղցրնի։ Մեզ մոտ նոր օր ա բացվել ու մի տեսակ, քանի որ մի քիչ արև կա, այսօր եւս տրամադրությունը ավտոմատ ասեմ, որ արև ա լինում, մի քիչ բարձավ։ Պատկերացրու խոր այն պերիոդը, որ արդեն պատուհանը բացենք, սենց սաղ գա։ Ես առավոտ շուտ մի քիչ աշխատանքային գործեր ունեի, արեցի։ Երեխեք, մանիկյուրից չեմ կարում նայեմ։ Այն որ լրի տանջված, քրքրված տան կնոջ ձեռքեր են։ Այսօր կարգի կբերեմ, դե վաղը դասի եմ ժեստում։ Ի դեպ, իմ արձակուրդը պրծավ, կարելի է ասել։ Արդեն երկուշաբթի օրվանից ինձ թվում է մեր դասերը կսկսեն ամսի 10-ից։ Համոզում եմ, որ սկսեն, համ ոնց որ հոգեպես դեռ չեմ հանգստացել։ Մի տեսակ ինքս էլ չգիտեմ, ուզում եմ, չեմ ուզում։ Տարը վիճակ, այս կոնֆետները այնքան համեղ էին, մնացել է այսքան, սուրճի հետ յուրացնենք։ Միլենիում էր անունը։ Միլենիումը այդ դարամուտն ա, չէ՞։ Այսինքն, օրինակ, 1999 թվականից հետո եկել է 2000-ը ու այդ միլենիում ա կոչվել։ Հա, Էլի նոր դար ենք Հա, նոր դար ենք մուտք գործում։ Մի րոպե, եթե տենց ա, ուրեմն նաև ասենք 1899-ից հետո էլ 1900-ն էլ է միլենիում եղել, այսինքն 100 Չէ, ամյակ։ 1000 ամյակն է։ Ա, որտեղ է ճիշտ է, 1000 ամյակ։ 1000 ամյակ։ Դե սխալ ինֆորմացիա տալիս հետևորդներից, շնորհակալ։ Դեսի, ուրեմն աղջիկներով նվեր քարտ ունենք ռեստորանի համար, խոր։ Ամեն մեկս 20,000-ի։ 3-4 ամիս ա մենք գնում ենք։ Դեկտեմբերին ա եղել այդ միջոցառումը։ Ու անդադ մեկից էս հարմար չի, մեկին էն հարմար չի, հենա առավոտից քննարկում ենք, շաբաթ ինձ ա հարմար, կիրակի են մեկին հարմար չի, երկուշաբթի արդեն իմ դասերն են սկսում։ Ոչ, տենց մնացել ա մեր։ Ան դու վաղ 10-ին ես։ Հա։ Այ ամեն։ Դե եղեք կարան առանց քեզ արթնացնելու մնան երկուսով, ես գնամ գամ խոր ջան։ Արտաշես, որ խնդրում եմ ուշադիր ա լինի։ Ինչ անեմ։ Շաբաթը մի օր ա։ Երեխեք, այդ ավտոն մի քշեք էլի, ձենից խախտվում եմ ես։ Wildberries-ից հասել ա մի քանի հավես բաներ, որոնք պատվիրել էի խոհանոցի համար։ Դե ոչ միայն խոհանոցի, այդտեղ մարմնի կրեմ եմ պատվիրել, օ, զարթուցիչ եմ դրել, իբր որ արթնանամ ու գովազդ նկարեմ, բայց ես արդեն արթնացել եմ, նկարել եմ։ Երեխեք, վայ, գլուխս գնաց է ձենից։ Մի խոսքով, այդ դրանք որ հասնեն, անպայման ցույց կտամ։ Նկարներ եմ պատվիրել խոհանոցի համար, որ մի տեսակ ուիթ ստեղծենք։ Սիրում ես դու այս կոնֆետը։ Это вкусная рыбка. Ой, это креветка, я не хочу, это креветка. Всё, սրանք իմ շոկոլադներն են և պապայի, գնացեք, դուք առավոտից կոնֆետ եք ուտում։ Ով ասեց։ Դու չէ, դու քո պեչենին ես տարել դպրոց։ Դավիթը ոնց է չլինի, չնայած ոնց տեսնում եմ չի կերել, այսօր չես կերել, ինչ որ քաղցրավենիք։ Մեկ-մեկ որ սեղանի վրա դրած ա լինում իրաս բանը, տորմուզները կորցնում ա։ Չէ, չէ, չուտես էլ, всё, շոկոլադը կեր ու գնա։ Ինչի՞ համար իմ կոֆեի ժամին բոլորից սկսում ես։ Ինչ անեմ։ Լավ, Արտաշես։ Всё, Դավուկաս, այդ ատամները վերցրու ու գնա։ Լավ դե։ Սիրելիներ, ես հենց նոր լվացի մազերս, միասին ասեցի հյուսեմ։ Շատ էի ալարում գլուխ լվալ, բայց հարկավոր էր, վաղը ուշ, ուրա, վաղը դասի եմ, չեմ ու կեղտոտ մազերով տնից դուրս գալ։ Ի դեպ, այսօր համալսարանի կայքում տեղադրեցին մեր նոր դասացուցակը, նոր առարկաներ կան, այդ ինչը նոր է, մի քիչ անհասկանալի է, չէ՞ լինում սովորաբար, բայց շուտ հունի մեջ կընկնենք, լավը բարևում է, խնդրում եմ բաժակը դիր այնտեղ չթափես, այն օրը Խորենը վերջապես հիշել էր գնել էր, ինչքան վաղ մոռանում էինք գնել, այս փոքր ռեզինկաներից հյուսերուց իդեալական են իրենք։ Էй, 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 հələ հետ Քոլի մտնում են տելևիզորի մեջ, Արտաշես ջան, տղես, նստեք դիվանին, այս տենց կանգնում է տելևիզորի առաջ նայում, այդ հսկա տելևիզորը հեռվից չի երևում։ Եա, տեսողությանդ հերը անիծում ես։ Սիրելը ո՞րն է, այդքան մեղին եմ ասելով, այ տղա ջան։ Ա, ես ասում եմ ինքը իրանն է շարունակում։ Խլական որ ասում են, է, իրանց մասին է։ Իրանց մասին։ Այս ինչ է այս մասը, պետք չի։ Դու արի առաջ։ Դու ուրիշ թեմա ես։ Դե խոսքով երեխեք ջան, երկուշաբթի օրվանից սկսվում են դասերը։ Այսօր այնքան անելիք եմ ունեցել։ Շատ բան էի պլանավորում, փոշիները բայց չհասցրեցի ու թեզիս վրա դեռ չեմ նստել։ Բայց հիմա թեզի վրա եմ նստելու։ Էդ եմ առաջնային դասելու, հետո նոր արդեն տեսնենք։ Թեկուզ եթե փոշիները մնա վաղը, մեկա թեզը ուզում եմ անեմ։ Ի դեպ, Wildberries-ից հասել է իմ պատվիրած գրեթե ամեն ինչ։ Մենակ խոհանոցի համար մի հատ ժամացույց եմ սիրում պատվիրել, դեռ դա չի հասել։ Մնացած ամեն ինչը հասել է։ Խորենը երևի այսօր կգնա կվերցնի իր դասերից հետո, այսօր Խորենի գրաֆիկը ահավոր ծանրաբեռնված է, ահավոր։ Ես իմ քանի դաս ունի իրար հետևից։ Առավոտը, ու առավոտ ասած ժամը 2-ից մինչև հիմա դասի է, որպեսզի հասկանաք ժամը քանիսն է։ 7:30 է ու մինչև 11-ը կարծեմ դասի է։ Շատ այդ ուղեղ աշխատանք ծանրաբեռնված։ Շատ դժվար է այդքան ժամ խոսել հեռախոսով, բացատրել ինչ-որ բան։ Հեշտ աշխատանք չկա, ամեն մեկը յուրովի դժվար է։ Այս էսպես երեխեք ջան, տղաներից նվիրած այդ զարդերն ամանորին էին նվիրել, կհիշեք, կարծում եմ։ Հիմա այս հյուսելն էլ իր նրբությունները ունի, որ հետո քանդես սիրուն լինի, էլի պետք է նույն ուղղությամբ լինի։ Հա, երեխեք, պահի տակ զգում եմ, որ չեմ հասցրել հանգստանամ։ Պահի տակ էլ հասկանում եմ, որ ինչքան էլ տանը մնայ, մեկը ամեն օր մի տոննա անելիք ա լինում, հազար կողմով մտածում եմ։ Ու մեկը չէի հանգստանալու, դա համար ասում ավելի լավ է թող սկսեն դասերը, մեկը բան չի փոխվելու, էլի հետո как таковой։ Зато այսօր վերջացրեցի կարդալ իմ գիրքը, այս գիրքը ինչքան վաղ տա կարդում եմ, այ ժողովուրդ։ Հələ սպասեք հիշեմ։ Ամիսներ ա, ես իրան կարդում եմ, Ադլերի գիրքն էր։ Չէ, մոմենտ այդ համալսարանի բաների հետ կապված, այդ անդադ գրավոր, անընդհատ ռեֆերատ բան, կարդալս գնացել էր ես իմ որևէ պլան չէի հասցնում։ Դրա համար այս գիրքը տենց կիսատ մնացել էր։ Հիմա իրան, այսպես ասած, ավարտեցի, այսօր ուզում եմ կարդալ մի հատ այդ бредовые расстройства и так далее, մի հատ տենց галлюцинации, այդ գիրքս կիսատ ա մնացել։ Մի հատ դա կարդամ, ավարտեմ ու ձերի հետ ուզում եմ ես առել էի մի հատ գիրք расстройство пищевого поведения կորեկցիա անելու համար, բայց ինքը ես մի 10 էջ կարդացի ու թողեցի, չգիտեմ ինչ։ Ուզում եմ մի հատ այդ հարցով զբաղվել։ Դրա համար այդ գիրքն էլ եմ ուզում ձեռքի հետ կարդամ, ասենք թեկուզ քնելուց մեկ-երկու էջ կարդամ, ինքը սենց ավելի խորհելու գիրք ա էլի, դրա համար տենց չի օգտի գնես արագ կարդաս, պրծնես։ Էս ինչ եմ արել, հա, այս կողմ։ Գնամ հայրու մոտ շարունակեմ, որովհետև այսպես դժվար է։ Այստեղ էլ եկեք մեր վլոգը ավարտենք, գանձերս որ հասցնեմ ձեզ համար այսօր մոնտաժեմ, տեղադրեմ, եթե դեմ չեք։ Սիրում եմ բոլորիդ, պաչիկներ եմ անում ձեզ, լավ մնացեք, խաղաղ եղեք, իսկ մենք կհանդիպենք արդեն մեր մյուս վլոգի շրջանակներում։ Մանիկյուր գնամ անեմ նաև։